Հայաստանում առաջին անգամ իրավական գործընթաց է սկսվում Սորոսի գրասենյակը փակելու համար։ Վետո հասարակական քաղաքական շարժման հիմնադիր Նարեկ Մալյանը ազգային անվտանգության ծառայություն հաղորդում է ներկայացրել հանցագործության մասին։ Նա ապնդում է, որ Սորոսի գրասենյակը $10,000 գրանտ է տվել Սաշիկ Սուլթանյան անունով մի եզդի երիտասարդի, որը գումարը ստանալուց հետո հայերի ու եզդիների միջև ազգային թշնաման հրահրող հայտարարություններ է սկսել անել։ 2020 թվականին հունիսին Սաշիկ Սուլթանյանը հարցազրույց է տվել Եզդի Newscom կայքին Իրաքում գործող, որտեղ հայտարարել է հետևյալը։ Սրանք բառացի մեջբերումներ են։ Եզդիների իրավունքները Հայաստանում պաշտպանված չեն։ Հայաստանը չի կատարում իր ստանձնած միջազգային պարտավորությունները ազգային փոքրամասնությունների, այդ թվում եզդիների իրավունքների պաշտպանության հարցում։ Հայաստանում չի դասավանդվում եզդիերեն լեզուն։ Եզդիերեն լեզուն Հայաստանում չունի առաջընթաց, միայն հետընթաց է ապրում, եզդիները Հայաստանում կորցնում են իրենց մշակույթը։ Հարցազրույցն ամբողջությամբ վետո շարժումը հրապարակել է Facebook-յան էջում։ Լսենք մի հատված։ Ֆարքի օրտա եզդի դերմենիա ու եզդի Իրաք դասանի քի ժանայքի Արմենիստան։ Գիտես Հայաստանի եւ Իրաքի եզդիների տարբերությունը ո՞րն է։ Տարբերությունն այն է, որ Հայաստանը Եվրոխորհրդի անդամ պետություն է եւ սրանից ելնելով Հայաստանը տարբեր կոնվենցիաների է միացել, որով պարտավորություն է վերցրել իր վրա։ Եզդիներին ընդունում է ազգային փոքրամասնություն եւ պարտավորություն է վերցրել, որ կպաշտպանի եզդիների իրավունքները։ Հայաստանը պարտավորություն ունի, որպեսզի ստեղծի հնարավորություններ, որ եզդիները պահպանեն իրենց ազգությունը, բայց ափսոս, որ այդ պարտավորությունները կյանքի չեն կոչվում։ Հայաստանում դու չես կարող քո լեզուն սովորել։ Դու գիտես, որ Իրաքում եզդիները կարող են իրենց մայրենի լեզուն սովորել դպրոցներում, իսկ Հայաստանում նման հնարավորություն չկա։ Սրանք եզդիերենի դասագրքեր են, որոնք տպագրվում են Հայաստանում պետության միջոցներով։ Հայաստանում հանրակրթական 40 դպրոց ունի եզդիերենի ժամեր։ Եզդիերեն լեզուն աշխարհում միայն Հայաստանում է ճանաչվում որպես եզդիերեն լեզու պաշտոնապես եւ պետական ֆինանսավորումով միայն Հայաստանում է դասագրքեր տպագրվում։ Հայաստանի ամենահայտնի եզդի մեդիա դեմքերից է Բորիս Մուրազին։ Եզդիական համայնքից շատերն են այս ընթացքում իրեն հարցուփորձ արել թե երիտասարդի, թե նրան գումար տված կազմակերպության մասին։ Որը ինձ զանգահարած մարդիկ հետաքրքրում են, թե արդյոք ինչ նպատակով է սա արվում։ Կային մարդիկ, ովքեր փորձում էին հասկանալ արդյոք այդ գրասենյակը Ադրբեջանի հետ որևէ կապ ունի, խոսքը Սորոսի գրասենյակի մասին է։ Իդեպ եզդի երիտասարդը հարցազրույցում նաև պնդում է արել, որ 1988-ին Հայաստանում տեղի է ունեցել շովինիստական շարժում, որի նպատակն էր Հայաստանը մաքրել ազգային փոքրամասնություններից, այդ թվում եզդիներից։ Խոսքը գնում է Ղարաբաղյան շարժման մասին։ Այսինքն, ըստ պարոն Սաշիկ Սուլթանյանի, Սորոսի հետ հանդիպելուց հետո եւ Սորոսից գումար վերցնելուց հետո 1988 թվականի Ղարաբաղյան շարժումը շովինիստական շարժում էր, որի պահանջն էր, որ Հայաստանում բնակվեն միայն հայերը, եւ պարոն Մուրազի, եզդիներին գնդակահարել ենք մենք հայերով եւ վռնդել ենք իրենց տներից։ Մալյանն ասում է, Սորոսի գրասենյակը հիմա Հայաստանում փորձում է կիրառել մի տեխնոլոգիա, որը պայմանականորեն անվանում է մի կաթիլ մեղրի պատմություն, ոչնչից առաջացնել մեծ աղմուկ եւ երկու ազգերին հանել միմյանց դեմ։ Եվ սա է ազգային անվտանգության ծառայություն դիմելու մեր հիմնական շարժառիթը, իսկ այն, որ Ջորջ Սորոսի գործունեությունը ամբողջ աշխարհում վերածվում է ինչ-որ փուլում, արյունահեղության, փողոցային բախումների, քաղաքացիական եւ ոչ միայն քաղաքացիական պատերազմների, եղբայրասպանության եւ այլն, դա կարծում արդեն ապացուցելու կարիք չկա։ Տարոն Կոխլիկյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։